Ողջույն բոլորին, ժողովուրդ այսօր իհարկե կխոսենք կրիպտոարժույթների մասին, գլինի երկրորդ տեսանյութը արդեն կապված կրիպտոարժույթների մասին, ես նկարել էի տեսահոլովակ, կարող եք տեսնել, 4 օր առաջ ես նկարել էի տեսահոլովակը, լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում և իհարկե շատերին հետաքրքրեց այս թեման և եկեք շարունակենք և կշարունակենք մինչև միլիոն իհարկե և իմ նպատակն է ունենալ շատ կրիպտոարժեքներ և կպարեմ հենց մոտավորապես 1 տարի և ես ձեզ այդ ամեն ինչը ցույց կտամ։ Так, սկսենք, ես աշխատում եմ Yobit բիրժայով, նայեք անպայման նախկին տեսանյութը, որպեսզի հարցեր չառաջանան, ես նաև ունեմ թիմային չատ, կարաք միանաք, Telegram-ան ալիք, որտեղ կարաք հետևեք նորություններին կապված կայքերի հետ և հարցերի դեպքում կարաք գրեք ինձ թե Telegram-ով, թե Instagram-ով։ Դնում ենք լայքեր, բաժանորդագրվում ենք իմ ալիքին և սկսում ենք մեր գործունեությունը։ Ինչպես գումար վաստակել կրիպտոարժույթի միջոցով, այս թեման շատ ակտուալ է հիմա դարձել Հայաստանում, ուղղակի շատերը չգիտեն, որտեղ կարելի է առուվաճառք կատարել։ Ես անում եմ այդ ամեն ինչը, եթե ինչ-որ հարցեր կլինեն կապված կրիպտոարժեքների հետ և չգիտեք ում դիմեք, կարաք դիմեք ինձ, ես այդ ամեն ինչով զբաղվում եմ, ունեմ միանգամից հետադարձ կապ, կարամ հաստատեմ բոլորիդ հետ և բոլոր հարցերին պատասխանեմ։ Աշխատում եմ Yobit բիրժայով, նաև ձեզ պետք է գա նաև Payeer դրամապանակը, նաև Perfect Money դրամապանակը, եթե ցանկալի է և ուզում եք, կամ ունեք գումարներ Perfect Money հետ, տենց կապ ունեք, աշխատում եք, ապա կարաք Perfect Money-ից էլ ներդրումներ կատարեք, հիմա ես ես վիդյոմ ներդրում կատարեմ $7 պլուս $5 էլ Payeer-ից կկատարեմ ներդրում, Yobit-ում և տեսնենք ինչի մենք կհասնենք։ Так, Yobit-նա ստեղ մեր մոտ բիրժայա, որտեղ մենք առուվաճարք ենք իրականացնում, թե կապված ռուբլի դոլարի հետ և թե կրիպտոարժեքների հետ, օրինակ, Bitcoin, Ethereum, Tron, չգիտեմ ընդեղ, Dogecoin և այլն և այլն։ Так, Yobit-ում անպայման գրանցվում եք, լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում և կոմենտարյաններում անպայման ռեգիստրացիա եք, ձեզ հաստատ պետք է գալու, նաև կթողնեմ լինքերը Payeer-ի և Perfect Money-ի։ Ինչպես ենք մենք ստեղ աշխատելու, և նաև իմ նախկին ես վերջի վիդյոմ Halton ասեց ցույց կտաս, որտեղից ես առնում կրիպտոններ։ Так, հիմա ես ես վիդյոմ ցույց եմ տալու, ինչպես եմ ես գնում ես Yobit-ով իմ կրիպտոարժեքները։ Նախ առաջինը ես հիշեցնեմ, որ ունեի բլոկնոտ, որտեղ գրել էի ես ինչքան գումար եմ ներդրել արդեն իմ կապիտալում, սենց ասած, և ինչքան գումար ունեմ ես պայդրությամբ։ Հա, ստեղ պիտի նաև նշեի ամսաթիվը, եթե ամսաթիվը չեմ նշել, կարանք հենց հիմա նշենք հոկտեմբերի 28-ին, ես 28-10-2021, հետոք պատրածիլ $28, հիմա ես ունեմ արդեն պլուս $12 ես հիմա պետի ներդրում կատարեմ, $7 Perfect Money-ից, $5 Payeer-ից։ Так, հիմա նախ առաջինը տեսնենք մեր պրագնոզներով ուրենք մենք հասել և ինչքան գումար ունենք ես պայդրությամ, դրա համար մտնում ենք Yobit, սխում ենք USD, և ստեղ կարող եք տեսնել Ethereum, Litecoin, USDT, Dogecoin, TRX և այլն և այլն։ Так, Bitcoin-ը, Bitcoin-ը դարձել է 64,540, ես Bitcoin չունեմ ցավոք սրտի, ես պայն տենց ակտիվ չեմ անում ոչի բան Bitcoin-ի հետ կապված, ես հիմա ակտիվ իրականացնում եմ գնումները Ethereum, որովհետև գիտեմ, որ ինքը բարձրանալու է, և Ethereum-ըս դարձել է արդեն $11.5, $11.5 Ethereum-ն է դարձել, որը իմ մոտ 10.83 էր, 10.83-ից դարձել է $11.49, և Ethereum-ըս արժի $4,260, հիմա արժի արդեն $4,510, ընդամենը 3 օրվա ընթացքում այսպիսի փոփոխություններ եղան կապված հենց Ethereum-ի հետ։ Dogecoin-ը իջել է, 28.028-ը դարձել, որը մինուս 14-ի քանիս է դարձել։
այս բայդրությամբ 1467 եւ նաեւ TRX-ը մեր մոտ բարձացել է եւ արժեր, նո ուզում եք դոլար, բայց օբշի կապիտալըս արժեր 4.84 դոլար, հիմա արդեն արժի 5.23 դոլար։ Հիմա ես այդքանը պիտի գրեմ իմ մոտ, որպեսզի փոփոխությունները մենք կատարենք եւ տեսնենք ինչ ենք մենք առնելու այսօր։ 12 դոլար ունեմ եւ այդ 12 դոլարը պետք է էլի ընդնենք գործի մեջ։ Ես նաեւ ուզում եմ LTC առնեմ Litecoin-ը, նույն Litecoin-ը։ Litecoin-ի պրոգնոզները շատ հետաքրքիր գնում, կարակնորությունները գտնեք Google-ով, թե ինչի հետ են կապված կրիպտոարժեքները, ոնց կարան իրենք առաջ եթան, ոնց կարան, այսինքն ծախվեն եւ այլն եւ այլն։ Так, հիմա մենք պետք է ներդրում կատարենք նախ առաջինը, դրա համար մտնում ենք բալանսի բաժին եւ կատարում ենք ներդրումները։ Так, հեսա մեր մոտ կբացվի դոլարը, USD եւ դոլարով էլ կկատարեմ հերթական իմ ներդրումը։ Ներդրում կատարած ինչ որ կոմիսիաներ չկա, փերով կկատարենք 5 դոլար ներդրում, սխնենք PayPal-ից, հիմա կկատարենք ներդրումը, 5 ցենտ այնտեղ ընդամենը, այդեն տենց մեծ գումար չի։ Так, MasterKey-ը գրում ենք եւ 5 դոլար անցնում է գործի։ Not found. Since not found-ը բերելու ձեր մոդելի, ուղղակի կողքից Yobit պիտի բացեք։ Так, մեր Yobit բացեմ նորից։ Так, եւ այստեղ հիմա մենք կտեսնենք արդեն մեր 5 դոլարը։ Ну, պիտի որ տեսնենք։ Հա, 5 դոլար հեսա բալանս, 5 դոլար, պլյուս եկեք 7 դոլարը ներդրում կատարանք Perfect Money-ից։ Perfect Money-ից կատարում ենք 5 դոլար ներդրում։ Եվ իմ մոտ այդ ամեն ինչը սաղ պիտի գրանցեմ, գրեմ, որպեսի ձեզ արդեն ներկայացնեմ, ես ինչքան եմ պլյուս, ինչքան եմ մինուս իմ ներդրումներից։ Սխում ենք PayPal-ից, 7 դոլար նույնպես գնում է գործի մեջ։ Так, 97923 Patriotis Platios եւ 7 դոլար նորից գնաց գործի մեջ։ Так, էլի not found-ը գրում, իհարկե կողքից մենք պետք է բացենք էլի այդ Yobit-ը, սենց 404 not found-ը բերելու, ժողովուրդ ջան, մի տենց խառնվեք իրար, իմանալով ձեր գումարը գնաց, բայց գումարը չնստեց տեղ եւ այլն եւ այլն, տենց բայր կարան լինեն։ Իմ մոտ էլ է եղել, առաջուց ես ուղարկեցի ու գիտեի, թե գումարս կորելա, բայց չէ։ Так, հիմա մենք տաբնավից ենք տալի Yobit-ը եւ հասա կտեսնենք, որ մեր բալանսին կավելանա եւս 7 դոլար։ Եվ արդեն կարանք 12 դոլարը մեր ծախսենք։ Ну, չնայած կարակ դոլարը պահեք հենց, ինքը երբ որ ռուբլի հետ կամ ուրիշ ինչ որ կրիպտոարժեքի հետ թանգնա կամ ձերտա, այդ վաղ ծախեք էլի դոլարը, բայց կարծում ավելի լավ է կրիպտոարժեք գնեք եւ այդպիսով պահեք ձեր կրիպտոարժեքները, որովհետեւ ինձ ավելի շատ է ձեր ձերտալու։ Так, Dogecoin պետք է առնեմ էլի, իհարկե Dogecoin-ը մենք միշտ պետք է առնենք, 12 դոլար հենց հիմա ունեմ եւ օբշի կապիտալըս իմ ասենց ասած ծախսած գումարը կարժենա 40 դոլար, 28 դոլար ես ծախսել եմ վաղ եւ հիմա էլ ծախսում եմ եւս 12 դոլար։ Ես այդ ամեն ինչը իմ մոտ գրելու եմ, միշտ ձեզ եմ ներկայացնելու ու ցույց կտամ արդեն ինչքան եմ ես պլյուս, մինուս ու արդեն դուք էլ հետեւություններ կանեք արժի թե չէ։ Հիմա մտնում ենք, так, Dogecoin 52 հատ ես ունեմ այս բայդրությամբ եւ կարանք էլի գնենք։ Так, գնում ենք եւս 20 հատ, 20 հատը արժի 5.65, 20 հատ եւս կգնենք Dogecoin, կուպից ենք տալիս եւ VPN-ը order-ը buy 20 Dogecoin։ Так, Dogecoin-ը դարձավ արդեն 72 հատ։ Ես ունեմ շատ մեծ նպատակներ կապված այս Dogecoin-ի հետ եւ այսօր նաեւ կգնեմ LTC Litecoin-ը, ոնց որ ասեցի, ստեղ կամիսիա 0.2% է պահում իհարկե, մի քիչ կամիսիա կա, բայց
Բայց ասենց գնում նրանեք եւ բայեք հենց Litecoin-ը առնենք 0.03, որտեղ մի Litecoin-ը արժի 206 դոլար։ Թվով երրորդն է ստեղ Spider-ության բաբարոտով, երրորդն է այսօր, ամենաշատը Bitcoin-ով են այսօր հենց իրականացնել։ Բայց կարանք Ethereum-ը առնենք, կեսը Ethereum-ը առնենք, կեսը հենց, որովհետև Ethereum-ը իհարկե մեծ ձեռա տալու հաստատ բարձանալու է Ethereum-ը։ Так, Ethereum-ը գնանք երևի ժամբողջում եկեք 3 դոլար Ethereum գնանք։ Տեսնենք հնարավոր է արդյոք թե ոչ։ Հա, գնացինք։ Կամ չգիտեմ, գնաց թե չէ։ Так, եկեք տեսնենք, հատապներից տանք։ Ընդ թե օրդերներում տենց մնացել է ուղղակի, չեմ կարող ասել։ Չգիտեմ։ Ոնց որ թե չգնացինք մենք։ Так, օրդերներում մնաց, так, Litecoin-ը մենք գնանք մաքսիմումը։ Այդի չի գնում այս պայծությամ, բայց ինքը, հա, կուրսը այսքան է, եթե կուրսից ցածր է լինում, ինքը գնում է օրդերների մեջ։ Так, հեսա ինքը կգնվի էլի, sense տենց ավտոմատ գնվելու է։ Ու շիտոգ ես ունեմ արդեն 40 դոլարի ստեղ ծախս։ Դուք պատրաստի եկեք նաթ ստեղ արդեն գումարենք նաև։ Так, եկեք հենց մի անգամից copy paste անենք ու ես թվերը կփոխեմ նաև։ Dogecoin-ը դարձել է այս պայծությամբ 0.28 0.28 եւ так, եկեք ներքևի հատվածումը TRX-ը։ TRX-ը 0.10 մնացել եւ եթե ծախեն կլինի 5.23։ 5.23 գնում ենք դոլար, 0.1 Ethereum-ը դարձել է 4520 եւ Ethereum-ը եթե ծախենք, դա կլինի, կարող տեսնա USDT-ներն էլի ակտիվ գնում են այս պայծության մի անգամից դելա։ Անտակ USDT-ն էլ նույն դոլարն է համարյա կապված կրիպտոարժեքների հետ։ Так, այս օրդերը ստենց մնացել է, որ թե չի մնացել։ Հա, ստենց քիչ-քիչ ինքը առնում է, մնացել է այսքան գնի։ Արդեն 0.3 դոլարի գնվել է LTC։ Так, LTC-ն ես գնել էի 3 դոլարի, 3 դոլար 33 ցենտեր հիշելով։ Եկեք գրենք LTC եւ 206 դոլար 90 ցենտով ես գնացի, օբշի գնացի 3 դոլար 33 ցենտի։ Եվ Ethereum-ը իհարկե մեր մոտ գրենք ինչքան է այս բայդրությամբ 12 դոլար, բայց դեռ էլի պետք է գնվի մոտավորապես 15 դոլարի։ Կաստեղ դեր գնելու, այսինքն 4520 եւ այսի կդառնա արդեն 12 դոլար։ Չէ, 12, չէ, 15 դոլար։ 15 դոլար Dogecoin-ը ստացել է արդեն 20 դոլար, 20 ու 29։ Այդ էլ են գրում 20-29 դոլար։ Ահա։ Եթե այսքանը մեր վերջի իտոգն է դուրս գալիս, ոնց հասկացա, եթե մտնենք LTC-ի, ստեղ տեսնենք, հա ինքը քիչ-քիչ կգնի, էլի 206.90 եթե եղավ, ինքը էլի կգնի։ Ոնց հասկացա, ինքը մի քիչ իջել է էլի, ու տենց հենց բարձնա միանգամից կառնան իմը։ Так, նա Ethereum-ը էս էլի կգնվի, Ethereum 56000 տենց սատոշիկ պետք է գնվի նորից։ Так, մամա, մենք գրում ենք մեր մոտ իտոգ պատրաստիլ, իտոգ պատրաստիլ 40 դոլար արդեն, ես 20 դոլար գնել եմ վաղ 28-ով, հիմա արդեն 40 դոլար եմ ծախսել կրիպտոարժեքների վրա։ Եկեք վերջի կապիտալը մեր հաշվենք, հենց այս 28-ի դրությամբ, այլ հենց կարանք ծրակ օգ գրենք 28-10, իսկ ես մեկը արդեն 02/11/2021։ Այդտեղ պատրաստ է 40 դոլար, այսինքն իմ կապիտալը նախնական 40 դոլար էր, հիմա արդեն 40 դոլարի ես ինչ-որ գնումներ եմ կատարել, ունեմ 4 կրիպտոարժեք՝ Dogecoin, Ethereum, TRX եւ LTC, նո Dogecoin, Ethereum, Tron եւ Litecoin։ Так, էսի շուտով կառնացվի էլի։ Так, հիմա
Ինչ ենք անում, մենք հաշվում ենք ինչքան ենք մենք պլուս, եթե ես 40 դոլար ստեղ ծախսել եմ, հիմա մենք հաշվում ենք Tron, LTC, Ethereum եւ Dogecoin, ինչքան ունեմ իրար հետ։ Իրար հետ ես ինչքան ունեմ, 20 դոլար 29 պլուս 15 պլուս 5 կետ 23 պլուս 3 կետ 33 43.85, ես ծախսելով 40 դոլար, այս պայդրությամբ ունեմ 43.85, այսինքն խեմ ասում այս պայդրությամբ, եթե ես իմ բոլոր գրիպտո արժեքները այս պայդրությամբ ծախեմ, կդառնա 43 դոլար 85 ցենտ իմ կանխեկացման բալանսի վրա։ Եվ 43 դոլարը կազմում է, տակ, ռուբամդ, չէ ոչ թե ռուբ, այլ USD, AMD, 478-ով եթե հաշվենք, 43 դոլարը կլինի, ինչքան է լինում, 85, 20,967 դրամ, այս պայդրությամբ ես այդքան գումար ունեմ իմ կապիտալը այդքանա, այսքան դոլարի, յոբիտի հենց բիրժայի կապիտալը, կազմա եթե 4 հաշվենք, 21,000 դրամ, 21,000 դրամ ես այս պայդրությամբ ունեմ կրիպտո արժեք, և ինքը էլ ավելի կբարձրանա, արդեն դա կապված է հենց ամեն ինչի հետ, հենց կրիպտո արժեքները կարող նվազեն, բարձրանան, բայց ես ասել եմ, որ իրանց առել եմ երկար ժամանակով, ես միշտ պահելու եմ ու եթե դաժե ստեղ իմ ծախսածից մինուս եղա ես, դի հնարավոր է լինի, որովհետև ժամանակա ու կարա այդ ամեն ինչը լինի, եթե տենց բանը լինի, մենք պետք է այնքան պահենք, որպեսի մեր ներդրած գումարից էլ ավելի բարձր ունենանք, ես հույս ունեմ, որ Dogecoin-ը նախ առաջին Dogecoin-ը եւ Ethereum-ը կբարձրանան, LTC-ն եւ Tron-ը չեմ կարող ասեմ եւ կբարձրանան, բայց էլի իրանք ունեն տենց այդ ամեն ինչ ունեն, այդ պերսպեկտիվաները կան LTC-ում, թե LTC-ում, թե Tron-ում կան այդ պերսպեկտիվաները, որտեղ իրոք կարան իրենք բարձրանան։ Այստեղ կարաք տեսնեք, որ ինչ-որ մեկը հենց հիմա ասենք USDT-ի հետ խաղում է, ասենք ռոպե մեկ ինքը առնում է, ասենք կանալի նշանով ինքը տալիս է, և ծախելն էլ կարմիրով է նշվում, այս այստեղ ինքը ամեն վարկյան ինքը առնում, ծախում, այդպես խաղում է հենց այս USDT-ի հետ, սենց ասաց, այսի իրոք խաղա և պիտի խելացի խաղանք, և կա նաև ZEC, օրինակ այս պայդրությամբ, սենց ինքը տենց էլի շատ է աչքիր կրիպտո արժեքը, բայց շատ ուշադիր խաղակ, այստեղ շատ գումարներ չեմ, նու արժի դնել, չարժի դնել շատ գումարներ, որովհետև հենց ինքը կապիտալ չունի, LRC կարաք տեսնեք 92%-ով բարձրացել այսօր, այսինքն ով որ գնել էր LRC այսօր 92%-ով, համարյա թե 2 անգամ ավել ինքը կարա ծախի այդ LRC-ին եւ այդպիսով գումար վաստակի, բայց չեմ կարծում, որ այդ ամեն ինչը արժի տենց ունենալ այդ պայդրությամբ, որովհետև ես ոնց հասկանում, ինչքան պլյուս, օրինակ պլյուս 92%, այսինքն մի հոգի կամ երկու հոգի մտել են միանգամից LRC են առել ու իրա ստավկեն բարձրացել է այդ գինը։ Так, հեսա Ripple-ն order-ը, Litecoin-ը գնվեց միջև վերջ, ոնց հասկացա, հեսա 3.29-ը այս պայդրությամբ ունեմ, կարող եք տեսնել, եւ Ethereum-ն է մնացել, Ethereum-ն էլ կգնա շուտով 4530-ով, ինչ որ մեկը կգնի, եւ այս պայդրությամբ արդեն 4566-ով կարա գնեք, ոնց կարող եք տեսնել, ավելի թանկով են իրանք տալի, քան նո օրինակ LTC-ին հենց հիմա նորից իջավ 2551 դարձավ, բայց ինքը էլի տենց պետի օրիշներ այս բանին, հա, ինքը ռիսկ էր հել է ու տենց հնարավորությունը շատ էր, որ ինքը քիչներ էլ, այսպեսի մի պահ խաղ, չգիտեմ, բայց հույս ունենանք, որ մենք կվաստակենք լավ գումարներ, համենայն դեպս ես տենց 2-3 օրը 1 կամ մի շաբաթը 1 5-10 դոլարներով ես ներդրումներ եմ կատարելու,
որ համ ինձ վրա չերև այդ գումարը ծախսած, համ էլ ստեղ ունենամ կապիտալ։ Կապիտալ ամենակարևոր բանն է եւ այս գումարը կարա լինի նաեւ 1000 դոլար, 2000 դոլար, ես հույս ունեմ եւ վստահ եմ, որ լինելու է ստեղ իմ կապիտալը 1000 դոլար, 2000 դոլար, որովհետեւ ես վստահ գնում եմ դրան եւ ձեզ եմ ներկայացնում այդ ամեն ինչը։ Կարակ դուք կողքից նայեք, կարակ դուք ինքներդ մասնակցեք այս ամեն ինչին։ Ես reality show-ով, այսինքն իրական ռեալ ժամանակով ներկայացնում եմ իմ գործունեությունը Yobit բիրժայում։ Եթե всё Ժորժ ջան գրանցվեք Yobit բիրժայում, հարցեր կլինեն անպայման դիմեք ինձ, ես պատրաստ եմ բոլորիդ օգնելու, հարցերին պատասխանելու, տեսնենք ինչ կլինի։ Բաժանորդը գրվեք իմ ալիքին, սպասեք նոր վիդեոների հաջողություն բոլորիդ։